Բարև ձեզ սիրելի ունգընտիրներ եւ ագընտիրներ, Բելգահայ ռադիոն գլսեք, Բելգահայ ռադիոյին Zoom առաջնակցում ծրագրին մեջ, գիտեք ամենադեն վարժեիք, որ Արմինե Հարեյանը վարորդներ, անի Հայաստան է Արմինեն, ուրեմն եսսի մի շաբթվա համար, մի քանի շաբթվա եւ գամ Zoom-ը մենք կնենք։ Ուրեմն Այսօր մասնավոր հյուրմ ունիմ, արդեն կտեսնեք, եթե դիտողները կան, եթե լսողներ եք, Հասմիկ Մանուկյանն է իմ հյուրը, եւ մասնավոր ծրագրի մասին պիտի խոսենք, որովհետեւ այս կալ շաբաթ, երբ որ դուք կլսեք գերեւի, պիտի գրնակացնել համերգ մգա։ Ես կուզեմ նախ ուղագի Հասմիկը ներկայացնե այս համերգը Սուֆ դե Արմենի եւ շատ հետաքրքիր համերգ է, բայց ես կուզեմ ուղղակի Հասմիկին հետ սկսել զրուցել համերգին մասին ինֆոներով եւ հետո քիչ մը Հասմիկին եւ մասնագետներուն մասինալ խոսենք։ Այո Հասմիկ, բարի եկար եւ բարի եկար ուսամ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, հաջորդ շաբաթ ամսի 27-ին կայանալիք համերգը շատ հետաքրքիր համերգ է լինելու, որը կազմակերպված է SOS Ղետիեն Դողիեն կազմակերպության կողմից։ Այն կայանալու է ամսի 27-ին Սուրբ Կատարինե եկեղեցում Բրյուսելում ժամը 8:30 եւ ամբողջ հասույթը ուղղվելու է Արցախում տեղահանված հայ ընտանիքներին, սպասվում է հայ հոգևոր ծրագիր, շատ հետաքրքիր երաժշտություն, շատ հետաքրքիր ծրագիր, համերգին մասնակցելու եմ ես դաշնակահար եմ, մասնակցելու է Ստրասբուրգից եկող շատ տաղանդավոր երգչուհի Վարդգույն Հռոյանը եւ բելգիացի թավջութակահար Սիրիլ Սիմոնը։ Ծրագրում հնչելու են Կոմիտասի, Արնո Բաբաջանյանի, Ալեքսանդր Հարությունյանի, Արամ Խաչատրյանի եւ այլոց նվագախոսությունները։ Այսպիսով շատ հետաքրքիր համերգ է սպասում եւ շատ ուրախ կլինենք ձեզ բոլորին այդտեղ տեսնել։ Ուրեմն Հասմիկ հետաքրքիր է մենք սոս Քրեթիան օրիանտ առաջին անգամ չենք լսում, ավելի ծրագիրներ ալրած էին։ Եվ հիմա այս ծրագրի մեջ հետաքրքիր էր, որ կլասիկ մյուզիկ եւ հայերեն լեզվով ասենք, պիտի գրնանք լսել։ Իսկ միտքը որտեղ են առաջացավ այս ծրագրի մասին, իրենք առաջարկեցին, չնե արդեն դուք երեքդ միասին աշխատում էիք ավելի առաջ այսինքն Վարդուի Թորոյանով եւ Քրիլ Սիմոնով ավելի առաջ կաշխատեիք եւ միտքը ինչպես առաջացավ, մի քիչ անոր մասին խոսենք։ Առաջի անգամ եմ աշխատելու այս երաժիշտների հետ, միտքը առաջացավ հենց իրենցից, կազմակերպությունից, իրենք ինձ կապվեցին նոյեմբերի վերջին, սկզբում պետք է համերգը կայանար դեկտեմբերի մեջ, բայց որոշ կազմակերպչական խնդիրներ առաջացան եւ համերգը տեղափոխվեց փետրվարի վերջ։ Համար նաեւ շատ հետաքրքիր է ինձ աշխատել այս երաժիշտների հետ, որովհետեւ իրենց հետ դեռ չեմ աշխատել եւ շատ հետաքրքիր է ելույթ ունենալ։ Փորձերը սկսվելու են մյուս շաբաթ, անհամբեր սպասում եմ այս երաժիշտների հետ ծանոթանալու։ Ահա շատ բարի։ Իսկ փորձեր այս շաբաթ պիտի ընթանան եւ գիտեք մեզ համար հետաքրքիր է կլասիկ երաժշտության մեջ վիրտուոզները ամեն անգամ գերեւի այսպես են, որովհետեւ որ ռեպերտուարը կպատրաստեն միացին, գաբի մեջ կլինեն, բայց ամենը իրեն ոճ ունի եւ ան ասենք համերգեն առաջին ծանոթանալեն մինչև համերգ արդեն միասնապար նոր ոչ մը կստեղծվի։ Հիմա գերևի չգիտեմ, որովհետև ծանոթ է իբրև անունը լալով այս երկու անձով, որովհետև որ պիտի նվագես, չնե արդեն իրենց առաջին անգամ պիտի տեսնես, բայց իրենց անուններն ալ առաջին անգամ լսած ես։ Այո, իհարկե, ամեն մեկս իր ոճը ունի, ամեն մեկս առանձին պատրաստում են ծրագիրը եւ առաջի փորձի ժամանակ, բացի նրանից, որ անձամբ ենք ծանոթանում, պետք է նաեւ նվագելու ոճը ծանոթանանք եւ կոմպրոմիսների գնալով փորձենք միասնական ոճ պատրաստել։ Շատ հետաքրքիր է, երբ երաժիշտները առաջի անգամ են ծանոթանում փորձի համար
շատ հետաքրքիր, պետք է իրար լսել, իրար հարմարվել, որպեսզի միակ միասնական հետաքրքիր ոչ ստեղծի համար։ Շատ ճիշտ։ Եվ շատ հետաքրքիր դեղումն է, այսինքն դեղվույնը շատ Էգլիս Սեն Կատրինը մի Բրյուսել շատ հետաքրքիր եւ գետրոնական դեղմ ունի Պլաս Սեն Կատրին, որ ուրիշ ծրագիրներ ալ գարկածված են, համերգներ ալ եղած են հոնդեղ ակուստիկան իբրև կոնսերի եւ այլն կոնսերներու համերգներու համար շատ լավ պիտի ստացվի գերեվի հիշեցնենք նորեն Հասմիկ Մանուկյանի հետ կխոսենք ամսուն 27-ին ուրբաթ օրն է 27-ին ժամը 8:30, այսինքն 20:30 ցերեգե հետո entre libre, այսինքն ծրի է հուսամ շատ մարդ կմասնակցի հետաքրքիր ծրագիր մը գլա եւ գկարձեմ, որ ավելի կան բելգիկացիներ հետաքրքիր պիտի լան մասնակցելով, որովհետև այսպեսի համերգներու ընդհանրապես այո սուֆ դարմինի գսենք, բայց բելգիկացիները շատ հետաքրքիր են Հայաստանի մասին երաժշտություն լսելու, ինֆորմացիա լսելու, մինակ համայնքային ծրագիրը չէ, այսինքն անի լսեմ։ Եվ եթե խոսենք մի քիչ հասմիկ քո մասին, տուն երբ սկսար երաժշտության երբ Բրյուսել փոխադրվեցար եւ կամ Բրյուսել ես արդեն Բրյուսել ծնած ես քիչ քո մասին կարաս պատմես։ Ես ծնվել եմ Հայաստանում, երաժշտությամբ սկսել եմ զբաղվել 5 տարեկանից, ավարտել եմ Երևանի Սպենդիարանի անվան երաժշտական դպրոցը, այնուհետև ուսումս շարունակել եմ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, այնտեղ ավարտելով ու ձեռք բերելով բակալավրի աստիճան, 2012 թվականին տեղափոխվել եմ Բելգիա, որպեսզի ուսումս շարունակեմ Լյուվենի թագավորական Լեմենս ինստիտուտում, Օ, այնտեղ ստանալով իմ master դիպլոման, այնուհետև տեղափոխվել եմ Բրյուսել եւ սկսել եմ սովորել postgraduate Բրյուսելի կոնսերվատորիայում եւ ուսումս ավարտել եմ 2000 թվականին։ Դրանից առաջ եւ դրան զուգահեռ ծավալել եմ համերգային գործունեություն, համագործակցելով տարբեր կատարողական երաժիշտների հետ, տարբեր երգիչների հետ, ելույթ ունենալով Բելգիայի եւ ոչ միայն Բելգիայի ամենահեղինակավոր բևերում, մասնակցելով տարբեր հայտնի փառատոների։ Դրան զուգահեռ ծավալել եմ նաև մանկավարժական գործունեություն, ունեցել եմ աշակերտներ, 3 տարի աշխատել եմ Զավենտեմի երաժշտական ակադեմիայում։ Այդպես, հիմա արդեն մոտ 3 ամիս է ինչ տեղափոխվել եմ Բրյուսել, շատ հավանում եմ այստեղ ապրելը եւ շարունակում եմ ծավալել իմ երաժշտական գործունեությունը արդեն Բրյուսելում։ Շատ հետաքրքիր մի անգամ նորից տեսանք, որ շատ երաժիշտներ կան, ասենք, եւ վիրտուոզներ կան Բելգիայում, որ դարբեր քաղաքներում, դարբեր ծավալներում եւ ծրագիրներում աշխատում են եւ մենք այսպեսով իրենց անուններն լսում ենք։ Ես Լևենից լսած էի ծեր անունը առաջին անգամ Facebook-ից, այսինքն գերեւի բաժնած էին եւ դերմը, բայց չէի գիտեր որ Բրյուսել փոխադրվել եք եւ Զավանտեմ աշխատել եք։ Հետաքրքիր է իսկ երաժշտական առումով Բելգիա աշխատելու առավելությունները ինչեր են արդյոք։ Բելգիայում մարդիկ շատ են գնահատում դասական երաժշտությունը, ինչով է Բելգիան հարմար, որ բացի Բելգիայում կարնալի համերգներից, Բելգիան մի տեսակ Եվրոպայում կենտրոնական տեղում է գտնվում եւ շատ հեշտ է Բելգիայից, ասենք եթե համերգներ ունես հարևան երկրներում, Գերմանիայում, Նիդերլանդներում, Ֆրանսիայում, շատ Բելգիայի location-ը շատ հարմար է, այստեղից նաև ուրիշ երկրներ գնալ եւ համերգներ։ Օ, շատ հետաքրքիր։ Ուրեմն, ըսենք որ ասմիկ ասի մեր առաջին զանոթացումներ, բայց ոչ թե վերջին, գերեւի հետակային մասնավոր ծրագիրներ գնանքնել քո մասին, երաժշտության մասին, այսօր կոնե խոսեցանք այս համերգին մասին, որ մեր Zoom-ը, այսինքն առաջնակությունը անոր մասին է, այսինքն ամսում 27-ին Սուֆ Դարմինի կոնսերտ կլասիկ լիրիկ արմենյան, այսինքն կլասիկ կոնսերտը պիտի գայանա, համերգը պիտի գայանա ամսում 27-ին ուրբաթ օրը Վարդուի Թորոյան, Ասմիկ Մանուկյան, Կրիլ Սիմոն, Էգլիս Սեն Կատրին, Պլաս Սեն Կատրինի մեջտեղ եղող եկեղեցու մեջ ժամը 8:30-ին
մի թողեք եւ մասնակցեցեք Entrée libre մուտքը ազատ է ասենք եւ շնորհակալություն հայտնենք Հասմիկին կտեսնվենք Շնորհակալություն հրավիրելու համար մասնակցել այս ինտերվյուին։ մենք ենք շնորհակալ